Wir haben keine Automatze, nein. Also, wo ich habe, hat sie. Also, ich habe eine Linie, eine Linie. Որի շնորհիվ ես օրեցօր կատարելագործվում եմ, օրեցօր նոր բաներ եմ ուզում թխեմ ու մատուցեմ։ Գիտելիք տվեց, որը որ օրեցօր ավելանում է, ինչպես դպրոցում այնպես էլ այս գործում։ Իմ ուժ ու եռանդը ներդրել եմ այս գործի մեջ։ Հետագայում կընդլայնվի իմ գործը, կսկսեմ մատակարարել այլ գյուղեր, ունեմ պլաններ, որ կարող եմ դպրոցում ուտելիքը ես մատակարարել, թարմ և օրակով։